Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, այսօր կզրուցենք Ադրբեջանի հարցերով փորձագետ Տիկին Արմինե Ադիբեկյանի հետ։ Ողջույն Տիկին Ադիբեկյան։ Բարևձեց։ Տիկին Ադիբեկյան, եկեք վերլուծենք, թե ինչ տեղի ունեցավ 2016-ից 2020 թվականներին, ինչպես միջազգային իրավիճակի փոփոխությունը Հայաստանի շուրջ բերեց երկու պատերազմի հեղափոխության և այսօր էլ այս պատերազմի նման ավարտին։ Երևի թե Հայաստանում տեղ ունեցած իրադարձությունները այդքան միջազգային իրավիճակի հետ կապված չեն եղել, ինչքան Հայաստանի ներսում տեղի ունեցող խմորումների։ 16 թվականին Ադրբեջանը փորձ կատարեց որոշակի տարածքներ զավթել, որոշ ռազմագետներ պնդում են, որ դա, այսպես ասած, ռազվետկա բոյում էր, այսինքն նրանք փորձում էին ստուգել Հայաստանի կայունությունը և դիմադրողականությունը, և ահագին ռեսուրս ծախսելով հասկացան, որ պատերազմը լավ ավարտի չի բերելու, և դիմեցին Ռուսաստանին, երբ որ հայկական կողմը արդեն անցավ հակագրոհի, դիմեցին Ռուսաստանին խնդրելով կանխել պատերազմը։ Այդ մասին պատմել է նաև Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը։ Ճիշտ է, նա մի քիչ ուրիշ ձև ասում է, որ Ռուսաստանը մեզ ասեց կանգնեք, մենք կանգնեցինք, բայց իրականում դա այդպես չի եղել, հա, ադրբեջանական կողմն է դիմել Ռուսաստանին խնդրելով կանգնեցել ռազմական գործողությունները։ Հաշվի առնելով այն կորուստները, որը կրեց Ադրբեջանը, որովհետև նրանք մտածելով, որ երեք օրվա ընթացքում կկարողանան շատ արագ լուծել խնդիրը, նրանք ներգրավել էին պրոցեսի մեջ ինձ լավագույն կադրերը, Թուրքիայում ուսում ստացած շատ լուրջ ռազմական կադրեր, որոնք կորուստ տվեցին նրանք, և հետևաբար, և բավականին չափի տեխնիկա կորցրեցին, և դրա հետևանքով Ադրբեջանին անհրաժեշտ էր մոտավորապես 5 տարի, 4-ից 5 տարի, որ վերականգնի այդ բացերը։ Դրա մասին հենց անմիջապես պատերազմից հետո ասաց այն ժամանակվա Հայաստանի Գենշտաբի ղեկավար Յուրի Խաչատուրովը։ Այսինքն հայկական կողմը 2020-21 թվական պետք է պատրաստ լինի ռազմական գործողությունների, եթե իհարկե Ադրբեջանը ռիսկ աներ, այսինքն 16 թվականին մեր դիրքեր ենք պինդ ու ամուր էին, հա, որ ոչ մի կասկած չկար, որ հաջորդ Ադրբեջանի փորձը կբերի, կտապալվի։ Լավ, Տիկին Ադիբեկյան, վերադառնանք մեր թեմային կրկին, քանի որ 20 տարուց ավելի Ալիևը նախապատրաստվեց ռևանշի և հասավ իր նպատակին, ինչպիսին էր ներքին քաղաքական իրավիճակը Ադրբեջանում և Հայաստանում միջև պատերազմը և արդեն պատերազմից հետո, այսինքն այս հրադադարի կնքումից հետո, հատկապես Ադրբեջանում ինչ կրքեր են հասունանում։ Ինչ վերաբերում է ադրբեջանական հասարակության, նրանք 30 տարի ապրել են այն մտքով, որը սերմանվել է մանկուց այդ հասարակության գիտակության մեջ, որ հա մենք վատ ենք ապրում, մենք աղքատ ենք ապրում, մեր իրավունքները պաշտպանված չեն, մի պարզ պատճառ, որովհետև Ղարաբաղը մերը չի։ Այ, երբ որ Ղարաբաղը կվերադառնա Ադրբեջանի կազմ, այդ մոմենտից կսկսեն մեր երջանիկ օրերը։ Սա է եղել ամբողջ գաղափարախոսության այդ բանը, հա, իմաստը։ Հիմա Ղարաբաղը վերադարձավ, իրանք դեռ գտնվում են Էյֆորիայի և ակնկալիքների ներքո, որովհետև դե հիմա իրանք ապրում են այդ Էյֆորի երջանկության բանը, որովհետև այն, ինչ նրանք սպասում էին 30 տարի, վերջապես տեղի ունեցավ, հա, և նրանք մեծ սպասելիքներ ունեն, մեծ ակնկալիքներ ունեն, ու նախապես ասեմ, որ նենց վատ ոնց որ նրանք ապրել են մինչև պատերազմ, և նրանք շարունակել են ապրել վատ պատերազմից հետո, պրոստ իրանք դրա մասին դեռ չգիտեն, դա դեռ ապագայում է, որովհետև սոցիալական քաղաքականությունը չի մտել, երբևիցե չի մտնի Իլհամ Ալիևի ծրագրերի մեջ, նա ունի գերխնդիր Թուրքիայի հետ միասին վերականգնել այդ պանթուրանական գոտին, որի համար նրանց անհրաժեշտ է մի փոքրիկ կտոր, որը կոչվում է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզ։ Տիկին Ադիբեկյան, նշեցիք, որ Ադրբեջանը և Թուրքիան պատրաստվում են նոր պատերազմին, և ակնհայտ է լինելու, որ սա նույնպես այս պատերազմի նման լինելու է ռեսուրսների պատերազմ։
Եվ բնականաբար բոլորին էլ հայտնի է, որ մենք ռեսուրսներով զիջում ենք եւ մարդկային, եւ զենք-զինամթերքի, եւ ինչու՞ չէ, նաեւ գումարի փողի առումով։ Այս դեպքում ո՞րն է լինելու մեր զենքը։ Մեր զենքը լինելու անիչ եղել է միշտ, մեր հնարամտությունը եւ ցանկությունը հաղթել, այսինքն թե դա երկու պարագան չլինի, մեզ ոչ մի ռեսուրս չի փրկի, նախ երկրորդն էլ ռեսուրս այնպիսի բան է, որը ձեռքբերովի է։ Ես կարեմ մի հատ այսպես փոքր դրվակ պատմեմ, որ հասկանանք ես ինչի նկատի ունեմ։ Երկրորդ աշխարհի մարտի ժամանակ, երբ որ Գերմանիան օկուպացրել էր Ուկրաինան, այնտեղ ծավալվեց պարտիզանական շարժում, որի ամենակարկառուն դեմքը դա Կովպակն էր։ Եթե ինտերնետում նայեք, իրա մասին շատ նյութեր կան։ Ու երբ որ ու բնական է, որ պարտիզանական այդ ջոկատի եւ գերմանական բանակի ռեսուրսները անհամեմատելի էին, եւ հնարեւ քանակական առումով եւ որակական առումով, հա։ Ու երբ որ Կովպակին հարցեցին, ոնց էս հաջողվեց կատարել այս կամ այն առաջադրանքները, ասեց, մենք ստացինք նրանից, որ հայտարարեցինք ահաբեկչական գործողություններ ծավալեցին գերմանական զորքերի դեմ եւ օկուպանտների դեմ, Աստոնփարք գերմանական կողմը մեզ շրայլավարի տրամադրում էր այդ ռեսուրսները, այսինքն գերմանական բանակը գալիս էր եւ ականապատում էր որոշակի տարածք, պարտիզանները գնում էին, այդ ականները քանդում հանում էին եւ ականապատում էին լրիվ ուրիշ հատվածա, որ իրանց էր պետք։ Եվ բնակ, այսինքն նրանք օգտագործ, ասած էս ինչ է, նրանք օգտագործում էին հակառակորդի ռեսուրսը հակառակորդի դեմ, այսինքն ռեսուրսը լավ բան է, որ նրանք ի սկզբան է, բայց եթե դու չունես ուղեղ ու չունես ցանկություն հաղթանակելու, ապա դա քեզ ռեսուրսը չի օգնի, պետք է կարողանաս հակառակորդի ռեսուրսը վերցնես քո ձեռքը եւ օգտագործես հակառակորդի դեմ։ Դա եղել է 90-ական թվականներին, որ մենք շատ ավելի վատ պայմաններում ենք գտնվել, շատ ավելի աղքատիկ ու շատ ավելի քիչ ռեսուրսներ ենք ունեցել, բայց պատերազմի ավարտը բոլորիս համար հայտնի է։ Տերևս նշեցիք ձեր խոսքում, որ այս դեպքում մեր ռեսուրսը ուղեղն է, եւ արդյոք մենք Հայաստանում ունենք հասարակության գիտակցման խնդիր, երբ որ օրինակ հենց հասարակ Facebook-ով անդադ մեզ մատուցում են, հաղթելու ենք իրավիճակի ոչ ճիշտ նկարագրություն է լինում ամեն օր, ու վերջում լինում այնպես, որ հաղթում ենք ու միանգամից պարտվում ենք։ Սրան ինչպես կարող ենք արձագանքել, արդյոք մեր հասարակությունը սպասում է սրան։ Մենք ունենք հաղթելու համար բոլոր նախադրյալները, մենք ունենք անհրաժեշտ քանակի զենք-զինամթեր, մենք ունենք անհրաժեշտ քանակի մարդկային ռեսուրս եւ ֆինանսական ռեսուրս, որովհետեւ այսպես կոչված նախկինները այդ բազան թողել են գնալուց առաջ։ Մենք բոլորս գիտենք, որ մենք այդ բազան ունեցել ենք, համ զենքի տեսքով, համ մարդկային ռեսուրսի տեսքով, համ էլ փողի տեսքով։ Ուրիշ հարց, որ այդ փողը երկու տարվա ընթացքում ծախսեց պարգևավճարների այն աստիճանի, որ ստիպված են եղել հիմա արդեն Հայաստան հիմնադրամից փող վերցնել, որ պետական հիմնական ծախսերը հոգան, հա, այդ փողերը միշտ եղել են պահված, դա հոգեպահուստը միշտ եղել է, ու ցանկացած որ աշխատել է պետական համակարգում, դա իմ խոսքերը կհաստատի, որ դա տենց է եղել։ Երբ որ ասում էին հաղթելու ենք, ես վստահ եմ, որ մարդիկ, ով որ դա ասում էին, նրանք մասնակից չեն եղել այդ դավաճանական գործընթացին, եւ նրանք վստահ են եղել, որ ինչ-որ մոմենտ է գալու, որովհետեւ հետ նահանջը իրականում դա ռազմական այդ գործողությունների ինչ-որ մի մասը, հա, դու հետ ես նահանջում ավելի բարենպաստ, ավելի լավ դիրքի, եւ այդ դիրքից արդեն սկսում ես հակագրոհ ես կազմակերպում։ Եվ մարդիկ, որ ասում էին հաղթելու ենք, նրանք չէին խափում, նրանք վստահ էին, որ ինչ-որ մոմենտից իրավիճակը փոխվելու, այսինքն այդ Ստալինգրադի պրինցիպն է, հա, այսինքն սովետական բանակը նահանջեց մինչև Ստալինգրադ, եւ Ստալինգրադից հետո սկսեց արդեն առաջ գնալ ու հասավ մինչև Բեռլին։ Դա նորմալ է։ Ուրիշ բան, երբ որ մենք նայում ենք ինչպես է կազմակերպված զորահավաքը, ինչ զենք էր գնում հասնում Արցախ կամ չէր գնում, չէր հասնում Արցախը, ում էին զորակոչում, ում էին ասում սպասեք ձեզ, կկանչենք, չէին կանչում, ում են կանչել եւ Լուսագերտում են պահել 40-ը չեն հասցրել մինչև
ռազմադաշտ կամ Գորիսի ցենկում ներս չեն թողել։ Այսինքն մենք ունենք կազմակերպվածության շատ լուրջ խնդիր։ Ոչ, մենք ունեցել ենք կազմակերպած սաբոտաժի պատկեր։ Սա եղել է սաբոտաժ, ուրիշ ոչ մի բան։ Որովհետև բանակ այնպիսի ստրուկտուրա է, որ այնտեղ կառավարումը հենց հիմքում է դրված ու բոլորը գիտեն, որ երբ որ X ժամը գալիս է, ով ուր պետք է գնա եւ ինչ առաջադրանք պետք է կատարի։ Իրանք լրացուցիչ հրահանգի կարիք չունեն։ Բայց ամբողջ գործողությունը միտված էր եղել նրան, որ այդ պլանետ պրոցեսը ձախողվել է, խափանվել է։ Նրան զսպում, այսինքն զորքերի առաջ գնալը զսպվում էր, որովհետև ես խոսել եմ շատ շատերի հետ, նույն մարտիկների հետ, որ ասենք զանգիլանում են եղել, ասում եմ, մենք մի հրահանգենք, ստացի հետ քաշվեք, հետ քաշվեք, հետ քաշվեք, հետ քաշվեք։ Ինչի էր երկինքը բաց, որտեղ մենք ունեցել ենք բոլոր անհրաժեշտ միջոցները, որ բարակտարները չգործեն։ Այսինքն շատ, սա լրացուցիչ հետախուզության թեմա է, այսինքն մարդիկ, որ ապրիլյանի 800 հեկտարի համար էին բան անում, պետք է պատասխանեն, ոնց ստացեց, ունենք կորցեցին Արցախի 80%-ը, և պետք է հատ-հատ պատասխան, տանսա, շատ լուրջ հետաքննության թեմա է, որտև կան մարդիկ, որոնք պատրաստ են պատմել, ինչ է տեղի ունեցել, կամ ով ինձ կարա բացատրի, ինչի 27 տարեկան մարտունակ երիտասարդին, որը ապրիլյանի մասնակից է, որը ունի շատ լուրջ նվաճումներ, հա, այդ ռազմական գործընթացում, նրան չեն կանչում, ասում են, սպասեք, ձեր կարիքը չունենք, բայց 50 տարեկան տղամարդու, որը ծառայել է հենց սովետական բանակում եւ երբևիցե ոչ մի առանջություն չի ունեցել ռազմական գործողությունների հետ, պրիզիվով կանչում են ու ուղարկում են Հադրուտ, այդ ոնց տենց։ Եթե ինձ այդ տրամաբանությունը ինչ-որ մեկը բացատրի ու ասի, որ դա սաբոտաժ չի, այլ ինչ-որ ուրիշ շատ խորամանկ կամ խորամիտ ինչ-որ պլանա, որը ես չեմ կարող հասկանալ, ես շնորհակալ կլինեմ, բայց փաստը սա է։ Տիկին Ադիբեկյան, արդյոք մենք պահպանել ենք մեր սուվերենությունը։ Մեր սուվերենությունը կատաստրոֆիկ վտանգված է, որովհետև ադրբեջանական զորքերը եկել են եւ կախվել են Սյունիքի բնակավայրերի վրա, այսինքն եթե Սյունիքը օտարվեց, մենք մնում ենք Վրաստանի հույսի վրա, որը շատ անկայուն գործընկեր է։ Վաղը չեմ հիշում, թե այդ սահմանը փակվեց, մենք մնում ենք, դառնում ենք, չգիտեմ, Նամիբիայի պես մի բան։ Թերևս եզրափակելով հարցազրույցը, ինչ կարող ենք անել այս պարագայում Սյունիքի առումով եւ նաեւ ինչ է սպասվում Արցախին։ Պետք է հրավիրվեն մարդիկ, որոնք ունեն ռեսուրս, գիտելիք, խումբ եւ հմտություն այդ իրավիճակը կառավարելու եւ պատրաստ եք պատերազմի, որովհետեւ պատերազմը չի ավարտվել, դա նոր է սկսվել, ու այդ պատերազմը տեղափոխվելու Հայաստանի Հանրապետության տարածք։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Ադրբեջանի հարցերով փորձագետ տիկին Արմինե Ադիբեկյանի հետ։ Կհանդիպենք։